Աստված օրհնի բոլորիս եւ Աստծո խաղաղությունը թող մեր մեջ լինի։ Այսօրվա թեման, որ ես ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես են վերնագրվել՝ մի բարի պատվիրանի բացատրություն։ Իհարկե մարդը երբ որ Աստծո խոսքերին է ծանոթանում, առաջի հայացքից շատ Աստծո խոսքեր, պատվերներ իրեն խրթին են թվում, դժվար հասկանալի, կամ էլ թե չէ իր հասկացողության, տրամաբանության հետ չհամընկնող։ Մենք գիտենք, որ Աստծո խոսքը ինքը իր մասին վկայում է, որ Աստծո խոսքը բարի է, մարդու համար բարի է, ինքը Աստված մարդու համար բարի է տրամադրված։ Հենց սկզբանե Աստված մարդուն, որ ստեղծեց, նպատակ դրեց, ծրագրիր դրեց, բոլորը բարի էր։ Աստված մարդու համար չար բան չի սահմանել, չի որոշել, չի ուզում, այսպես ասեմ։ Իհարկե մարդն է, որ ճանապարհ է բռնում, ընթացք է բռնում, որ իրեն հենց կտանի այդ չարիքների մեջ։ Աստված կյանք է մարդու համար որոշել։ Դրա համար ինչ որ մեր արարիչը, մեզ ստեղծողը մեզ համար խոսում է, հենց այդ կոնտեքստի մեջ է, այսինքն նրա բոլոր պատվերները, խրատները, խորհուրդները մեզ համար անչափ բարի են, մեր կյանքի համար են, մեր առաջընթացի, մեր բարիքի, օրհնության, հաջողության համար են, այսպես է։ Եվ այս կոնտեքստում պիտի նայվի Տիրոջ ամեն պատվիրան։ Ինչու եմ ասում, որտեղ ինչպես ասեցի, պատվիրաններ կան հատկապես այն մարդը, որ Աստծուն չի ճանաչում, որ մարդուն խրտնեցնող է, ասենց կարծես թե գայթակղող է։ Կարդում են ու մտածում են, «Էս ինչ է ասվում է։ Միթե սա իմ համար լավ է, որ ես անեմ։ Միթե էսի հաջողություն կբերի, որ ես անեմ»։ Հակառակ մտածում ենք, մարդը մտածում է, «Չէ, այս աշխարհի մեջ որ սենց ապրեմ, այս ասացի Աստծո այս ասացի համեմատ ապրեմ, կուլ կտան ինձ։ Չեմ կարող», այդպես են մարդիկ մտածում, բայց դա մարդու միտքն է, ժողովուրդ ջան, իրականության մեջ։ Մարդու տրամաբանությունն է, մարդու վերլուծությունն է, պատական չի, որ շատ տեղերում Աստված երբ որ խոսում է մարդու հետ, այսպես է ասում, ոնց որ խոսե այսպես, որ մի շտապիր եզրակացություն անել։ Հնարավոր է դու սխալ ես տեսնում, հնարավոր է դու ամբողջը չես տեսնում, հնարավոր է դրա խորությունները չես տեսնում։ Հնարավոր է դու մարդկայնորեն ես մտածում, բայց կա, ոնց որ ասած, դրանից ավելի բարձր Աստծո հետ կապված խոսք ու մեկնաբանություն։ Եվ ասում է, իմ խորհուրդները ձեր խորհուրդները չեն, չէ՞։ Իմ ճանապարհները ձեր ճանապարհները չեն։ Մի մտածեք, ոնց որ դու ես մտածում, այդպես էլ ես եմ մտածում, Աստված էս է ասում, չէ։ Ասում է, շատ բարձր է իմ խորհուրդները։ Դրա համար շատ տեղերում մարդը պիտի համբերի եւ սպասի, որ Աստված իրեն, ասենց կարելի ասել, հայտնի, բացատրի, մեկնի, ըստ դրա էլ եզրակացություն անի։ Այդպես է։ Եվ ես կուզեմ մի պատվիրանի մասին, ինչպես ասեցի, խոսել, եւ պիտի կարդամ Պետրոս Առաքյալի առաջին նամակից, ընդհանրական նամակից, մի փոքր հատված, որտեղ նա խոսվում է Տիրոջ պատվիրանն է ներկայացնում, Աստված ինչ է պատվիրում մեզ, իր ժողովրդին, մարդկանց, եւ նաեւ բացատրությունն է տրվում, ինչու այդպես անենք, որն է դրա միջի բարին, որն է դրա միջի հաջողությունը մեզ համար, որ հատկապես այդպես պիտի անենք։ Եվ ես ընտրել եմ այնպիսի պատվեր, որ նորից եմ ասում, շատերի համար սա դժվար ընդունելի է, բայց կուզեմ, որ բացատրությունով ընդունելի դառնա։ Պետրոս Առաքյալի առաջին նամակ 3-րդ գլուխ պիտի կարդամ 8-րդ խոսքից մինչև 16-րդ խոսքը։ Նախ պատվիրանը այսպես է, 9-րդ խոսքից կներեք։ Պատվիրանը այսպես է հնչում. «Չարի փոխարեն չար չհատուցանեք, կամ բամփասանքի փոխարեն բամփասանք, այլ ընդհակառակը, օրհնեցեք գիտենալով, իսկ սրա մեջ կանչվեցաք, որ օրհնությունը ժառանգեք։ Որովհետև ով որ կամենում է կյանք սիրել եւ լավ օրեր տեսնել, թող իր լեզուն չարությունից լուռ պահի
եւ իր շրթունքները, որ նենգություն չխոսեն։ Չարիցը ետ քաշվի եւ բարին անե, խաղաղություն որոնե եւ նրան հետևե, որովհետեւ Տիրոջ աշկերը արդարների վրա են եւ նրա ականջները դեպի նրանց աղոթքը։ Տիրոջ երեսը չարագործների վրա է։ Եվ ով է նա, որ չարչարեց ձեզ, եթե դուք բարիին հետևող լինեք։ Բայց թեև չարչարվեք էլ արդարության համար, երանելի եք, բայց նրանց երկյուղիցը մի վախենակ եւ մի շփոթվիկ, այլ Տեր Աստծուն ձեր սրտի մեջ սուրբ պահեք եւ միշտ պատրաստ եղեք հեզությամբ եւ երկյուղացությամբ պատասխան տալու ամենին, որ ձեր մեջ եղած հույսի համար պատճառը հարցնե։ Եվ բարի խշմտանք ունենանք, որ ինչ բանի, որ չարախոսում են ձեզանից ինչպես չարագործներից, ամոթով մնան նրանք, որ Քրիստոսումը ձեր բարի վարքը բամփասում են։ Նախ պատվերը այսպես հնչեց. չարի փոխարեն չար չհատուցանեք եւ բամփասանքի փոխարեն բամփասակ, այլ ընդհակառակը օրհնեցեք։ Սա պատվեր է, Աստծո պատվերն է մեզ։ Հենց սա շատ ժամանակ մարդկանց համար դժվար է անցալվում։ Ոնց թե ես իրանք չար անեն, ես բարի անեմ, կշահագործեն, կնստեն մեր վզին, կօգտվեն նրանից, կմտածեն թույլ են, կմտածենք վախկոտ են, կմտածենք ամեն ինչում պիտի զիջենք, չենք կարող ասենք այս աշխարհի մեջ ապրենք, այս չար աշխարհի մեջ, այդպես ասում։ Բայց հետաքրքիր է, տեղ կա Տերը, որ իր աշակերտներին ուղարկում է, ինչ ասում։ Ձեզ ուղարկում եմ գառներ գայլերի մեջ։ Այ քեզ բան։ Պատկերացնում եք գայլերի մեջ գառ, հոշոտ են, թշնամաբար տրամադրված, դու գիտեք, խոսել ենք էլ, գայլը եթե հոտի վրա հարցակվում, ինքը չի հարցակվում նրա համար, որ ուղղակի իր քաղցը միայն հագեցնի, սովածա ուտի կշտանա, կարող է 100 գլխանի հոտ լինի, 100-ն էլ փրթում է, որ այդքան իրան պետք չի, այդպես թշնամաբար է, չէ տրամադրված, ու իր ժողովրդին այս աշխարհի մեջ ներկայացնում է գառներ գայլերի մեջ։ Ասում եմ, ես էլ ուղարկում եմ ձեզ, ոչ թե սենց ասած միամիտ պիտի հայտնվեք, ինքս էլ եմ ուղարկում։ Բայց հասկանում ենք, Տերը, երբ որ ուղարկում է, իր վրա է վերցնում, չէ՞, պատասխանատվությունը նրանց պաշտպանության, մեր պաշտպանության։ Եվ այդտեղ Տիրոջ փառքն է երևում։ Անկամ գայլերով շրջապատված գառը կարա ապահով լինի, որովհետև Տեր ունի։ Այդպես է։ Այո, ինչ որտեղ Աստված մեզ էս է ասում, դուք, սենց ասած, չարիքին չարությամբ մի պատասխանեք, բամփասում են, դուք մի բամփասեք, դուք դա մի արեք, ոնց որ ասած, դա չի ձեր պաշտպանելու, պաշտպանվելու միջոցը, դրանով չի, որ դուք պիտի ձեզանից հեռու քշեք, հեռու վանեք ձեր թշնամիներին, հակառակվողներին, ձեզ չարանողներին, որ իրանք կարող է սկսեն վախենալ ձեզանից, որովհետև դուք ավելի ուժեղ եք, դուք ավելին կարող եք անել, չէ, ասում է, այդպես չի։ Եվ այստեղ խոսում է, այլ ինչ արեք, օրհնեցեք նրանց։ Եվ շարունակությունը այդ մեծ հատվածը, որ ես կարդացի, ամբողջը դրա բացատրությունն է։ Ինչու այդպես մենք վարվենք, որպես Քրիստոսին ընդունած հավատացած մարդիկ։ Դրա օգուտն ու բարիքը մեր համար ո՞րն է, որ հասկանում ենք Աստծո պատվերները, խոսքերը բարի են, հաճելի են եւ կատարյալ են։ Ո՞րն է այստեղ դա։ Եվ կուզեմ ասենց նորից մի հատ նայենք ինչ ասում, նախ այսպիսի բան ասեց, այդպես վարվեք, պատվերը տվեց, ասեց գիտենալով որ իսկ սրա մեջ կանչվեցաք, որ օրհնությունը ժառանգեք։ Նախ ստեղ արդեն երկու պատճառ ասում է։ Ասում է, այսպես վարվեք իմանալով, որ սրա մեջ կանչվեցաք։ Այսինքն սա Աստծո կամք է։ Եթե դու Քրիստոսին ընդունել ես քեզ Տեր, քեզ Թագավոր, քո կյանքի ղեկավար, Աստված ասում է իմացիր, սրա մեջ ես կանչվել։ Եթե դու եկել ես, որպեսզի Քրիստոսի Թագավորության անդամ լինես, արքայության անդամ լինես, սա է Աստծո կամքը, որ իր ժողովուրդը բարիք անող ժողովուրդ լինի, չարիք անող չլինի։ Անկամ եթե իրեն չարիք անեն, հետադարձ չարիք չանի։ Բարիք անող, շնորհք ցուցաբերող, ինչ որտեղ սենց ասած, իրենց հորը, իրենց Աստծուն նմանվող, Քրիստոսին նմանվող ժողովուրդ լինի։ Սա է Աստծո կամքը, սա է երկնքի արքայության քաղաքացու բնութագիրը, վարքագիծը։
Եթե դու ուզում ես փրկվես Քրիստոսի հետ մեկանաս, ուրեմն իմացի սրա մեջ ես կանչվել, որ դա դու այսպեսին պետք է լինես։ Աստված շնորհալի է, ուրիշտեղ Տերը բացատրում է, ասում է, հենց այդպիսի խոսք է խոսում, օրինակ Մատթեոս ավետարանում, եթե հիշում եք 5-րդ գլխում, եւ այսպիսի բացատրություն է տալիս, չէ, ասում է, որ նմանվող լինեք ձեր երկնային հորը, որ նա բարիք է անում ոչ միայն բարիներին, այլ նաեւ ումնել չարերին էլ, անձրև, օրհնություն, պտուղ, ասենց ասած բերք, առօրյա օրհնություններ բոլորին տալիս է, այսինքն չնայած նրանք չարություն են անում, չնայած նրանք ամեն օր Աստծո առաջին բարկացնող կյանքով են ապրում, բայց Աստված չի հետ դառնում եւ այդպես հենց այդպես վարում, որովհետեւ վարել մեկը չեր մնա։ Շարունակում է ինչ անել, շնոր անել, առանց հաշվի առնելու դիմացինի արածը, շարունակում է նվեր տալ, բարիք անել։ Եվ ասում է ձեր հորը նմանվեք։ Այո, Աստված մեզ կանչել է, որպեսզի մենք հենց սրա մեջ գնանք։ Ասեց, այսպես արեք, եթե ուշադրություն դարձեցիք, գիտենալով որ սրա մեջ կանչվեցաք, որ ինչ օրհնությունը ժառանգեք։ Այսինքն դուք պիտի բարիք անող լինեք, օրհնողներ լինեք։ Լավ գործ անողներ լինեք, որ օրհնություն ինքներդ ժառանգեք։ Եթե դուք անիծողներ, զրկող, վնասող լինեք, դա էլ ձեզ կհասնի։ Հենց շարունակության մեջ որ կարդացինք, դա ասեց, որովհետև եթե կամենում ես կյանքը սիրել եւ լավ օրեր տեսնել, քո լեզուն չարությունից լուռ պայի, շրթունքները թող նենգություն չխոսեն, ետ քաշվիր չարից, խաղաղություն արա եւ դրանք որոնե։ Այսինքն ինչ որ ցանես, այն էլ կհնձես։ Իմացեք, սա բնության օրենք չի մենակ ֆիզիկական էս, որ մենք տեսնում ենք, ինչ սերմ ցանում ենք, դրա համապատասխանել չէ հնձում ենք։ Սա նաև հոգևոր օրենքը, որ շատ տեղերում է Սուրբ Գիրքը ներկայացնում ու ասում։ Ասում է բարիք անողը բարիք կհնձի, չարիք անողն էլ չարիք կհնձի։ Օրհնողը օրհնություն կստանա, անիծողը կանիծվի։ Զրկողը զրկան կքաշի, բարիք անողին բարիք կգա։ Սա հոգևոր օրենք է։ Այս օրենքը պահպանողը եւ այս օրենքը, ասենց ասած, գործի դնողը եւ նպատակին հասցնողը ինքը Տեր Աստված է։ Գուցե այսօր ոմանք կտեսնեն մարդիկ, որ խիստ չարագործ, խիստ ամբարտավան եւ սրան են վնաս տալիս, նրան են վնաս տալիս, իրանց զորբայություններով կարծես թե հաջողությունների են հասել, ունեցվածքի, իշխանության եւ այլը, բայց էսի ժամանակավոր սուտ ունայն, ասենց ասած, մի հատ բան է, միրաժ է այսպես, տեսիլքի նման մի բան է, կանցնի եւ Աստված կհաստատի իր խոսքը։ Անիրավը, զրկողը պիտի զրկվի։ Դրա համար այսպես ասում, ինչ որ ցանես, այն էլ կհնձես։ Հետևաբար կարելի ասել, այս օրենքին նայելով Աստված մեզ խրատ է տալիս, բարին ցանի, որ բարին հնձես։ Վնաս տվեցիր, պիտի քեզ էլ լինի։ Տեղ կասում է սուր վերցնողը սրով պիտի ընկնի, չէ՞։ Ասում է մի դատիր, որ ինչ անես, չդատվես։ Մի դատապարտիր, որ չդատապարտես։ Ողորմողը ողորմություն գտնի։ Տեսեք, ամեն ինչ գալիս է քո գործողությունից։ Ինչ արեցիր, քեզ հետ է դառնալու։ Աստված այդպես անելու է։ Այսինքն Տերը ուզում է սա մենք իմանանք։ Մենք Տեր ունենք։ Մենք Աստված ունենք։ Մենք անտեր չենք։ Աստված ասում է դու քեզ պիտի չպաշտպանես, բայց կոպիտ ասած մեռած եմ, որ դու պիտի քեզ պաշտպանես։ Ես եմ քեզ պաշտպանողը։ Եվ ասում է Աստծո ականջը արդարների ինչին է, աղոթքին է, ասում է։ Այսինքն կկանչես եւ քեզ կպաշտպանի։ Տերը կարծես թե այդ կռվից, դավից, այդ եսիմ պաշտպանելու այդ ամեն բաներից քեզ ազատել է, դու գործ չունես։ Դու բարի արա, արելը դու բարին արա։ Ես գիտեմ ինչպես պիտի հատուցեմ։ Եվ Հռոմեացիս թղթում Պողոս արդեն 12-րդ գլխում, որ խոսում է հենց այս նույն թեմայի մասին, որ չարի փոխարեն չարիք մի հատուցեք, այլ բարի խորհուրդ ունեցեք, բարին մտածեք անելու, շարունակությունը բացատրության մեջ հենց այդպես էլ ասում է, որովհետև գրված է վրեժխնդրությունը իմն է, ես պիտի հատուցում տամ։ Թողեք Աստծուն, Աստված ոնց կորոշի, ոնց կվարվի ինքը գիտի, բայց Աստված չի թողնի մեզ անտեր, որ ինչ ուզենան անեն, կուլ տան, մեր վզներին նստեն, չէ տես բան չկա։ Եվ շարունակության մեջ
նա այսպիսի մի բան էլ է ասում, որ էլի երևում այս պատվիրանի իրոք մեր կյանքի համար բարի լինելը։ Եվ ասում է, եւ ով է նա, որ չարչարե ձեզ, եթե դուք բարին հետևող լինեք։ Այսինքն իրականության մեջ, եթե մարդ օրինակի համար այսպիսին է, այսինքն խաղաղություն փնտրող է, ասենց մարդկանց բարիք անում, ոչ թե չարիք, չի բամբասում, այսպիսի մարդու թշնամիները շատ կլինեն, թե քիչ կլինեն։ Քիչ կլինեն, չէ՞։ Բայց ով որ պատկերացրեք, հենց կանգնած է, որ կռիվանի, պատասխանի, բամփասի, չարախոսի, այս մարդու թշնամիները շատ են լինելու։ Կարելի ասել Տերը նաև էսա մեզ համար այս խոսքով ապավում, որ մենք այս աշխարհի մեջ թշնամիներ քիչ ունենանք։ Սա քո օգուտն է, սա քո օրհնությունն է։ Եվ այնուհետև ինչ ասեց, բայց եթե չարչարվեք էլ, այո, ասում է, թեկուզ չարչարողներ կարող են լինել, զուր տեղ է։ Չարչարվեք էլ արդարության համար երանելի եք, բայց նրանց երկյուղից մի վախենակ եւ մի շփոթվեք։ Մեծ կարևոր բաներ է ասում, երանելի եք, եթե հենց չարչարվում եք։ Զուր տեղը արդարության համար, քրիստոնյա լինելու համար, Աստծուն նազանդվելու համար։ Ուրիշ տեղերում ավելի փաղագծերը բացված են։ Օրինակ Մատթեոս ավետարանում, եթե դուք կարդաք 5-րդ գլուխ 10-12-րդ խոսքը, երանելի լինելու, ասենց ասած, կողմերից մեկը սա է, ասում է, երանելի եք, որովհետև ձեր վարձքը մեծ է երկնքում։ Այսինքն հանուն Աստծո, հանուն արդարության քո այս նեղություն քաշելը, որ դու չես նեղություն տալիս, այլ քաշում ես միայն, Աստված հենց չի թողելու քո այս աշխատանքը, սա էլ աշխատանք է, սա էլ համբերության աշխատանք է, որ դու համբերում ես, տանում ես, չես պատասխանում։ Տերը ասում է, քո աշխատանքը զուր չի, դու երանելի ես։ Երկնքում Աստված քեզ պիտի վարձատրի, ասում է, քո վարձքը մեծ է երկնքում։ Այսպես է Սուրբ Գիրքը ներկայացնում։ Մեծ վարձք, մեծ հատուցում։ Ինչ որտեղ նաև այդ երանելիության մասին ուրիշ տեղել է խոսում։ Սուրբ Գիրքը ասում է, եթե դու Քրիստոսի չարչարանքներին մասնակից եղաք, ինչ, նրա փառքին էլ մասնակից կլինեք։ Այսինքն Քրիստոսն էլ զուր տեղը չարչարվեց։ Այսինքն նկատի ունեմ զուր տեղը նրան չարչարեցին։ Նա ոչինչ չէր արել, բայց նրան նեղեցին, չարչարանք տվեցին, բամփասեցին, չարախոսեցին, մահվան մատնեցին։ Եվ Քրիստոսի շատ խոնարհվելը, չարչարվելը, հնազանդ մնալը, ասենց ասած, Աստծո կամքի մեջ իրեն պահելը պատճառ դարավ իր շատ բարձրանալուն, փառավորվելուն։ Որքան շատ խոնարհվես այս հարցերում, որտեղ խոնարհություն է պահանջում, չէ, քեզ անեն դու չանես։ Որքան շատ խոնարհվես, այնքան Աստված քեզ պիտի ինչ անի, երկնքում շատ բարձրացնի մեծ տեղ տա։ Պատահական չէ, որ Տեր Հիսուս Քրիստոսը բոլորից բարձր պիտի լինի երկնքի արքայության մեջ, որտեղ նրանից ավելին խոնարհված մարդ չկա, չի եղել։ Ինչքան շատ, այնքան դրա համար ասում է, երանելի ես, եթե արդարության համար չարչարվես, թեկուզ լինեն նեղություն տվողներ, եւ դու չես պատասխանում իրենց ինչպես որ իրենք են անում։ Կա մեծ վարձքի հատուցում եւ կա նաեւ բարձր դիրք, փառք։ Հետո որ ուշադրություն եք դարձնում, շարունակության մեջ ինչ ասեց, այլ ձեր Տեր Աստծուն ձեր սրտի մեջ սուրբ պահեք եւ միշտ պատրաստ եղեք հեզությամբ եւ երկյուղացությամբ պատասխան տալու ամենին, որ ձեր մեջ եղած հույսի համար պատճառը հարցն է։ Այսինքն ուշադրություն դարձեք։ Այս ձև վարվելը, ասես կոպիտ ասած, աշխարհի համար անընդունելի ու տարօրինակ է։ Այս ո՞նց է, որ այս մարդուն այսպես են անում, բայց ինքը չի հետ դառնում նույն ձևի վարվում։ Եվ հավատացեք շատերի մոտ էսի պատճառը դառնալու, որպեսի հարցնեն։ Ասում է, ասես չէ, երբ որ ձեզ հարցնեն, հեզությամբ եւ երկյուղացությամբ պատասխան տվեք ձեր մեջ եղած հույսի համար։ Եվ շատ հաճախ նորից եմ ասում, հենց մարդը կարող է մտածի, պիտի հրաշք լինի, պիտի եսին բժշկություն ու զորություններ լինեն, որ մարդիկ դեպի Աստված գան։ Փաստացի էս էլ կարա պատճառ դառնա, քո նեղությանը համբերելը, չարչարանքի մեջ կամ էս
դժվարություն քաշելու մեջ աշխարհի նման չվարվել, այլ Աստծո պատվիրանի պես վարվելը շատ մարդկանց մոտ պիտի հարցեր առաջացնի, քեզ մոտնա եւ շատերն էլ պիտի միտք առնեն, հասկանան։ Ուրեմն կա մի բան, որ այս մարդը այսպես նեղությանը որոշել է համբերի, չէ, համբերի կլինի, ինքն էլ կաներ նրանց ոնց որ ուրիշներն են անում։ Այսինքն բազմաթիվ կողմերից, էսի մի էլի բաներ կարելի է նայել, բայց սրանով սահմանափակվենք, տեսանք բազմաթիվ պատճառներ կան, որ իրոք այս պատվերը, որ Տերը տալիս է, բարի է մեզ համար, բարի է մեր շրջապատի համար։ Իրոք բարի պատվիրան է։ Չկա այստեղ մեզ համար վտանգ ու վնաս, որ կասկածենք ու մտածենք արժի հնազանդվել, արդյոք դա մեզ համար լավ է, այո, լավ է։ Մոտավորապես 6-7 ասենց ասած հիմնավորում Պետրոս Առաքյալը այս հատվածում տվեց, որ քեզ համար բարի է, որ հնազանդվես Տիրոջը, որ ինչպես մի հատ էլ կրկնեմ եւ մենք աղոտ կանենք վերջացնեմ, չարի փոխարեն չար չհատուցեք եւ բամփասանքի փոխարեն բամփասանք չհատուցեք, այլ ընդհակառակը օրհնեցեք։ Ինչու համար, ասեց ինչու համար։ Ուրեմն Աստված օրհնի մեզ, որպեսզի մենք էլ համոզված Աստծո խոսքի պատվերի բարիի մեջ, որ դա մեզ համար իրոք անհրաժեշտ է բարիը, մենք այդ համոզվածությամբ հնազանդվենք։ Եթե համոզվածություն չկա, ուղղակի կա ստիպողական հնազանդություն, դա շատ երկար կարա չտևի։ Դրա համար Տերը օրհնի, որ մենք համոզված լինելով խոնարհվենք, ասենք ամեն Տեր իրոք բարի է սա ինձ համար եւ ես ընդունում եմ, որպեսզի այս իրավիճակների մեջ հենց այսպես ինչպես քո պատվերն է այդպես վարեմ, աղոթ կանենք։